անդրադառնանք գadgetներին, շատ տարածված, ինչու ենք ասում դարի հիվանդություն է անքնությունը, որովհետև այո, քնի որակի վրա ազդում է բացասաբար, ինչու։ Ես ավելի շատ կնշեմ գadgetների օգտագործումը քնելուց 30-ից 60 րոպե առաջ այդ սահմանում, դա շատ կարևոր է, հորդորում եմ, խնդրում եմ, չգիտեմ, ամեն ինչ անում եմ փաթեթներին, ասում եմ, որ քնելուց մոտավորապես 30-ից 60 րոպե մի օգտագործեք գadgetները, մի նայեք այդ ռիլերը, մի սկրոլ մի արեք, այդ դրանք ուղղակի նյարդային համակարգը գերգրգռված սիմպաթիկ, պարասիմպաթիկ նյարդային համակարգերը գերգրգռված վիճակում են պահում եւ չեն թողում քնի ոնց քնի անցման, այսինքն քուն մտնելու process-ին են խանգարում եւ մակերեսային քնի են բերում, այսինքն խորը քնի փուլը շատ ավելի դժվար է կատարվում այդ ժամանակ։ Մենք ունենք հիպոկամպ հասկացողությունը մեր ուղեղի կենտրոններից մեկն է, որը որ բնականաբար սկսում է իր մեջ պահպանել այդ կարճաժամկետ, կարճամետրաժ այդ ռոլիկները եւ պահպանելով իր մեջ այդ ինֆորմացիան չի թողում, որպեսզի քնի ռեժիմը կարգավորվի։ Ու կապ չունի դա դրական ինֆորմացիա է, լավ ռոլիկ է, վատ ռոլիկ է, էական չի։ Այդ անդադ փոփոխվող այդ կադրերը եւ այլն իրենք նպաստում են գերդրդվածության նյարդային համակարգի եւ քնի խանգարումների են բերում։